Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցելու են քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ընտրված պատգամավոր գեներալ Գագիկ Մելքոնյան, բարև ձեզ, պարոն Մելքոնյան։ Մի բան ակնհայտ է Ադրբեջանի գործողություններում վերջին շրջանի, որ երազխի ուղղությամբ, Գեղարքունիքի ուղղությամբ, Սյունիքի ուղղությամբ այդ ռազմական սադրանքներով փորձում է Հայաստանի ղեկավարության, ինչպես նաև քաղաքացիների վրա ճնշում գործադրել եւ զիջումներ քաղել դրա դիմաց, ինչ է ուզում Ադրբեջանը, նպատակը որն է, պարոն Մելքոնյան։ Հիմնականում Ադրբեջանը պատերազմը չի համարում ավարտված եւ հիմի քանի որ գործողությունները արդեն ընթանում են Հայաստանի սահմանամերձ շրջաներում, իրանք ուզում են իրենց սադրանքներով ներքաշեն Հայաստանին պատերազմի մեջ։ Նրանք ունեցել են ծրագիր, որպեսզի վերցնեն նաեւ Սյունիքը, բայց քանի որ չի ստացվել, հիմի իրանք նպատակ ունեն ներքաշեն մեզի պատերազմի մեջ, որը մենք լավ են գիտակցում, որ հիմի պատերազմը մեզ ձեռնտու չի եւ մենք չենք ներքաշվելու, բայց դա չի նշանակում, որ մենք մեր սահմանները թողել ենք առանց պաշտպանվելու։ Մենք պաշտպանում ենք մեր սահմանները, ամբողջ Հայաստանի սահմանագծով սահմանները անառիկ են այսօրվա դրությամբ, փոխադարձ, ասենք, կրակոցներ կար Երասխում, փոխադարձ կրակոցներ կա նաեւ Վարդենիսի հատվածում, դրանք լինելու են, միշտ լինելու են այդ փոխադարձ կրակոցները։ Մենք 94 թվականից մինչև անցած տարի 2020 թվականը սահմանամերձ շրջաներում բոլոր տեղերում կրակոցներ եղել։ Շատ է, բայց այսօր կարծես թե մոռացել եմ, որ այս տարիների ընթացքում միշտ են միջադեպեր եղել, թե Երասխի շրջան չնայած ավելի քիչ է եղել, այնտեղ 14 թվին զոհ ենք ունեցել նույնիսկ, Տավուշում ավելի հաճախակի դե Արցախում միշտ Ադրբեջան դիվերսիոն գործողությունների է գնացել եւ այսպիսի մեղադրանք կա իշխանությունների հասցեն հատկապես ընդդիմադիրների շրջանից, այս ապագան եք խոստանում մեզ։ Դուք ոնց կպատասխանեք։ Ուրեմն ես նորից եմ կրկնում, պատերազմը ավարտված չի, սադրանքներ լինելու են, մենք պարտավոր ենք մեր սահմանները պահել անառիկ եւ թույլ չտանք, որ մեր սահմանները ներխուժեն ու այն որ 10 տարի առաջ, 20 տարի առաջ շաբաթը 2-3 զոհեր լինում սահմանամերձ շրջաներում, սահմանների վրա, դա կլներ Արցախյան հատվածում, դա կլներ Տավուշի հատվածում, Վարդենիսի հատվածում, թե Նախճիվանի հատվածում։ Միշտ եղել են այդ ամեն ինչը։ Մեր թշնամին թուրքն է։ Թուրքն էլ միշտ իրան պահել է թուրքավարի։ Եվ հիմի էլ չի բացառված, որ այդ փոխհրաձգությունները կլինեն եւ փորձեր կլինեն, ամեն ինչ կլինի։ Ամենակարևորը, որ մենք պետք է կարողանանք մեր սահմանները անառիկ պահենք եւ արթուն լինենք, որպեսզի թշնամին չներխուժի։ Պարոն Մելքոնյան, Ադրբեջանի ղեկավարությունը այսպիսի մի մարտավարություն ունի Հայաստանի հետ շփվելիս կիրառել ռազմական ուժ, կրակել, սադրանքներ անել, Արցախում մանավանդ դիվերսիոն ներթափանցումներ կատարել եւ դրան զուգահեռ նաեւ քաղաքական պահանջներ ներկայացնել, փորձելով զիջումներ կորզել։ Հիմա Հայաստանը ունակ է դիմադրել Ադրբեջանի այդ ճնշումների։ Իհարկե, Ադրբեջանը ինքը ցանկանում է կրակոցներով այնպես անել, որ վախեցնի Հայաստանի թե ժողովրդին, թե բանակին, թե ղեկավարությանը եւ դրա դիմաց կորզի տարածքներ, ինչ նպատակ որ ունի միջանցքի խնդիրը բարձրացնում եւ մնացած խնդիրներն է բարձրացնում, բայց ուրեմն մենք երբևիցե թույլ չենք տա ու մեր սահմանները մենք կարող ենք պահել անառիկ ու մենք կարող ենք դիմադրել եւ եթե իրանք պատերազմ հրարեն, մենք նաեւ դրան ենք պատրաստ։ Այսպիսի մի տպավորություն կա ինձ մոտ, որ Ադրբեջանի մոտ թյուր կարծիք է ձևավորվել, որ այս պատերազմով հայկական բանակը ոչնչացված է եւ կարող է անել ամեն ինչ։ Պետք է խնդրեմ նաև որպես արդեն իշխող ուժի ներկայացուցիչ, ներկայացնեք ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում տեղակայված զորամասերը ինչ մակարդակով են ընդհանրապես ներգրաված եղել այդ ռազմական գործողություններին եւ խնդրեմ փարատեք Ադրբեջանի այդ կասկածները, հայկական բանակի գոյություն չունի։ Նախ ադրբեջանցիները, քանի որ հաղթել են, դա փաստ է,
ու իրանք այդ հաղթական բանը այսպես ուզում են շարունակած լինեն, ուզում են այսպես իրանց դուխը ցույց տան բանանեն այդտենց։ Բայց չէ որ մենք ունենք բանակ, հայկական բանակը որ կա, մեր բանակը մենք սկզբից ասացինք չէ որ բանակը մի քիչ ջարդված է, մի քիչ վերջ մենք արդեն անցել է 8 ամիս, մենք վերականգնել ենք մեր ուժերը։ Եվ իմիեր փոփոխություններ ա կատարվում բանակում, չէ որ մենք ասացինք որ գնում ենք պրոֆեսիոնալ բանակի։ Եվ մենք արդեն այդ քայլերը սկսել ենք ու գնում ենք այդ ճանապարհով։ Մենք կատարում ենք կադրային փոփոխություններ, ահագին կադրային փոփոխություններ էլ լինելու։ Մանավանդ որ իմի արդեն կառավարությունը վերջնականապես ձևավորվի, դրանից հետո արդեն զուգահեռ կառավարությանը նաև բանակում փոփոխություններ կատարում։ Բարձր սպայական կազմում եւ նոր նախարարը նշանակվելու եւ արդեն բանակը իր մեջքը ուղղել է։ Բանակը իմի ի վիճակի է պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանները։ Պատրաստ է ու ինքը անելու է դա։ Եվ դրա բառապացույցը երասխի դեպքեր է, երասխի վերջի բաները, որ ասենք փոխհրաձգության ժամանակ դες մենք վիրավոր ունեցանք գյուղապետը։ Իսկ իրանք հայտարարում են, որ իրանք զոհեր են ունեցել, մեկ էլ վիրավորներ են ունեցել։ Այնպես որ մենք պատրաստ ենք մեր սահմանները պահպանելու։ Ես էլ այնտեղ ծառայած լինելով իդեպ երասխիղությամբ մարտական հենակետերում լավ գիտեմ մեր եւ նրանց դիրքերի դասավորությունը եւ այնպես չի որ ադրբեջանցիները շատ տարածքներում գերակա են Հայաստանի Հանրապետության։ Մեկ թե երկու դիրք այնց երասխի հատվածում մնացածը մեր ծերն է։ Դուք ասացիք որ պրոֆեսիոնալ բանակի ենք գնում, մի քննադատություն լսեցի պարոն Մելքոնյան, որ այնպես կարելի է կրճատել բանակի թիվը, պրոֆեսիոնալ բանակ գնալու այդ մարտավարությունը եւ ժամկետային զինծառայության ժամկետի կրճատումը ինչքանով են իրար հետ բռնում, այսինքն արդարացված է այդ քայլին գնալ, թե ոչ։ Իհարկե, տեսեք մենք զինվորական մասնագետներ ենք պատրաստում 6 ամսում։ Օրինակ տանկիստներ, արտիլերիստներ, որ պատրաստում ենք ու մնացած բոլոր, ասենք, կապավորներ, ինչ որ պատրաստում ենք, դա 6 ամսում ենք պատրաստում։ Դրանք գալիս են սերժանտական կազմ են համալրում։ Սերժանտական համալրում են, ասենք, սերժանտական կազմը, եւ արդեն սրանք մասնագետներ են։ Մասնագիտությունից ու իր ծառայություն սկզբնական, ասենք, այդ հրաձգային պատրաստությունները, տարբեր պատրաստությունները անցնում են արդեն, եթե խոսում ենք, որ կրճատվում է ժամկետը, ու իրանք զորացրվելուց հետո բանակում արդեն բարձր աշխատավարձ է լինելու, որ ինքը արդեն մեծ մասը մնալու է բանակում, գնալու է դեպի պրոֆեսիոնալ ծառայության։ Այսինքն մենք պատրաստում ենք իրանց արդեն անցնում են այդ սկզբնական մասնագիտական պատրաստությունը, արդեն իրանք պատրաստի, օրինակը տանկիստների վրա են վերցնում, արդեն տանկիստները ինքը 6 ամիս պատրաստվել է, գնում է զորամասում եւս մի տարի զորամասում է լինում, եթե արդեն մենք մի տարի կես ենք դարձնում ծառայությունը, դա հետո արդեն այդ ամեն ինչը հետո է լինելու։ Կքննարկվի, այսինքն արդեն քննարկման մեջ է այդ ամեն ինչը։ Այսինքն ինքը տարեկես ծառայելուց հետո մեծ մասը արդեն ոչ թե գնա Ռուսաստան կամ տարբեր երկրներում գնա ասֆալտ թափի կամ ինչ որ երկրորդ, երրորդ անձի կարգավիճակով այնտեղ ապրի, այդ կմնա այստեղ իր ընտանիքն էլ կունենա, այդ քննարկումները կարելի են, այդ մարդը ծառայես պետք է տունել ունենա, ամեն ինչ ունենա, որպեսզի ինքը իր մասնագիտությամբ զբաղվի, իր մասնագիտությունը դա արդեն կլինի հայրենիքի պաշտպանություն։ Այսինքն նաև արտագաղթի որակյալ քաղաքացիական պաշտպանությանը ունակ քաղաքացիներին Հայաստանում պայելու խնդիր էլ կդրվի այն իմաստով, որ կլուծվի, այդ հարցն կլուծվի։ Այո, այդ հարցն կլուծվի, որովհետև ես հիշում եմ, որ դե մեր վաշտից կամ մյուս գումարտակներ շատերի հետ որ բանակից հետո կապ ես պաշտպանում, շատերը Հայաստանում չեն լինում,
ձեր ասած խոպանի ճանապարհն են բռնում եւ հետաքրքիր է ինչքանով գայթակղիչ կլինի նրանց համար այդ աշխատանքը, ինչ է կարծում, ինչ պայմաններ պետք է պետությունը առաջադրի։ Ասեցի, առաջ երթին բնակարանի հարց պետք է լուծվի, երկրորդը պետք է լուծվի աշխատավարձի հարցը։ Հիմի որ գնում են խոպաններ աշխատում են 300-400 դոլարով, 500 դոլարով են աշխատում։ Ամենաշատ 50-60 հազար ռուբլի են ստանում։ Այդ 60,000 ռուբլին ինքն այնտեղ ծախսում է, տան վարձա տալիս, մի փշրանք 100 դոլար երևի ուղարկի Հայաստան իր ընտանիքին, թե չուղարկի։ Բայց այստեղ երբ որ իրան առաջարկում ես արդեն 300-ից 400 հազար դրամ աշխատավարձ, այսինքն այդ 400 հազար դրամով ինքը կարողանում է իր ընտանիքի օգսերը արդեն լրիվ բավարարի։ Ու նաև ինքը տան խնդիրել պետք է լուծի այդ ընթացքում, որ ինքը ծառայությունն է ավարտում վերջացնում է, արդեն ինքը տուն ունի, որը շատ կարևոր է երիտասարդ ընտանիքի համար։ Այսինքն պարոն Մելքոնյան, ես կոնցեպտը այսպես փորձում եմ հասկանալ, բանակում զինծառայողների այն հատվածը, որը նույնիսկ իր զենքին չէր տիրապետում, նույնիսկ մեկ անգամ կրակած չկար, վերանալու է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ զորամասերը ըստ երևույթին վերածվում են նաև ուսումնական կենտրոնների եւ յուրաքանչյուրը իր նեղ մասնագիտացումը 1 տարի կլինի, թե տարի ու կես կլինի, միայն այդ մասնագիտացման վրա է լինելու եւ իր պրոֆեսիոնալ հատկանիշները բարձրացնելու։ Իհարկե, իմի ասեք, էլի ես տանկիստի վրա եմ ասում, տանկիստը պետք է զբաղվի իր տանկով, իր տեխնիկայով, թե կրակային, թե ասենք հրամանատարական, թե ասենք մեխանիկը, պետք է իրանք անընդհատ դինեն պարապմունքների մեջ, պետք է իրանք դառնան պրոֆեսիոնալ։ Ու այդ անընդհատ, ասենք, պետք է իրանք զորավարժությունների մասնակցեն, ասենք մեր արմավիրի զորավարժանում պետք է իրանք մասնակցեն, ասենք տարին մի քանի անգամ այնտեղ պետք է նորից վերապատրաստվեն։ Եվ ոչ թե 2 կամ 4 տարին մեկ անգամ։ 2, դե հիմի նայեք, տեսեք, մենք մեր զինվորները, որ զորացրվել են, իրանք համարյա ոչ ոք իրանք չի զորակոչ է, այդ ամբողջ ընթացքում ինքը մի հատ փամփուշ չի կրակե, ու այտենց ինքը արդեն շարքից դուրս է գալիս։ Եվ մենք ասում ենք գնա պատերազմ եւ մասնակցի պատերազմ։ Ու այս պատերազմը ցույց տվեց, որ մենք պատրաստ չէինք։ Նույնիսկ մեր զորահավաքային այդ տարիքի տղաները պատրաստ չէին, որովհետեւ մենք պարտադիր պետք է տարին գոնե մի անգամ, մի ամսով այդ հավաքեինք մեր ռեզերվը, տանեինք ուսումնական կենտրոններում, նորից իրենց թարմացնեինք իրանց գիտելիքները, ամեն ինչ պետք է։ Դա եղել է, բայց թղթի վրա ըստ երևույթին։ Դա հիմի թղթի վրա է եղել, թե թղթի վրա չի եղել, բայց իրականում չի եղել այդ բանը։ Դրա համար մեր նույնիսկ այս պատերազմի ժամանակ մարդիկ կային, որ ծառայել էին Քալբաջարում, իրանց տարել էին հորադիս ուղղությամբ։ Մարդիկ կային, որոնք ծառայել էին հորադիզում, բերել էին Օմարի ուղղությամբ։ Դրա համար այս հաշվառումները բոլոր պետք է այնպես գնա, ամեն մի զինվոր ծառայությունից հետո կցագրվում է մի զորամասի, այսինքն այն զորամասին, որտեղ որ ինքը ծառայել է, որ իր դիմացը ինքը գիտի թշնամին որտեղից կարակա, որ կողմից կրակ է սպասում, արդեն այդպես դուք ասում եք ծառայել եք երասխի կողմ։ Հիմի ես ձեզ տանեն հորադիս, դու այսպես կույրի նման կմոլորվեմ գերի։ Կմոլորվես, կարող է գնաս ընկնես գերի։ Դրա համար նաև էս չկար, այս պատերազմի ժամանակ։ Խառնի խուռ, այսպես հավաքել էին մարդկար ավտոմատից անտեղյակ էր։ Ու դրա համար մենք պետք է գնանք նրան, որ նաև մեր ռեզերվը պատրաստ լինի պատերազմի ցանկացած պահի, երբ որ պատերազմ սկսվի, արդեն մենք գիտենք, որ այդ մարդը որտեղ է ծառայե, որտեղ կարելի է ծառայություն անցնի, ինքը մոտորաձիգ է, ուրեմն պետք է գնա մոտորաձիգ։ Մեկը կապավոր է, պետք է կապավոր դառնա։ Մեկը
ականանետի մասնագետ է, ուրեմն ինքը այդ պետք է անի, ոչ թե բոլորին հավաքեն ավտոմատները տանցեն, ասեն գնացեք պատերազմ, 5 բանի, գնացեք ես ինչ տեղ ոմար գնացեք կամ գնացեք հորադիս կամ ես, որոնք ճանապարհի կեսին նույնիսկ տեղը չգիտեն, մոլորված, կեսը խառնիխուր բաներ չպետք է լինի։ Այս ամեն ինչից մենք դաս ենք քաղելու, երբ որ խոսում ենք բանակի արդեն զարգացման մասով, պրոֆեսիոնալ բանակի ենք գնում, այս ամեն ինչը արդեն պետք է մենք կարողանանք կատարել։ Հիմա մենք կադրային փոփոխություններին էլ, անդրադառնանք։ Ըստ երևույթին, պարոն Մելքոնյան, այնպես է ստացվում, որ Վաղարշակ Հարությունյանը հեռանում է Պաշտպանության նախարարի պաշտոնից եւ նրան փոխարինելու է ըստ տեղեկությունների Արշակ Կարապետյանը։ Պարոն Կարապետյանի վերաբերյալ հատկապես ապրիլյան պատերազմից հետո այսպես զրույցների շարան, խոսակցությունների շարան սկսվեց, որն էր դա, որ նա հեռացվեց պաշտոնից, մինչ այդ զբաղեցնում էր զինված ուժերի հետախուզության վարչության պետի պաշտոնը եւ արդեն իշխանափոխությունից հետո 18-ից հետո, երբ որ հետաքրքրվում ենք ապրիլյան պատերազմով, հանրապետական կուսակցության ներկայացուցիչները բացատրում են, որ հետախուզական տվյալները բացակայել են, այսինքն մեղադրանքի սլակներ ուղղվում են նաև Արշակ Կարապետյանի կողմ, հաշվի առնելով այս ֆոնը, պարոն Կարապետյանի անվան շուրջ, ճիշտ էր այդ նշանակումը, օբյեկտիվ են այդ փաստերը։ Ուրեմն ասեմ ես 16 թվականին, երբ որ ինքը հետախուզության պետն է եղել, ինքը մի քանի անգամ իր հարցազրույցներում կամ ելույթներում ասել է, որ ամեն ինչը զեկուցվել է գլխավոր շտաբին, զեկուցվել է, որ հակառակորդը մոտենում է, հակառակորդի կողմից կուտակումներ կան։ Ինքը ըստ իր ասելու, ինքը զեկուցել է։ Եվ բանում հանձնաժողովը, որը զբաղված էր ապրիլյան դեպքերի ուսումնասիրությամբ, իրանք ավելի լավ գիտեն, այնտեղ բոլորն էլ խոսացել են, բոլորն էլ ասել են, բոլորն էլ ցուցմունքներ տվել են։ Ու իրանց ավելի հայտնի թե ոնց է այդ ամեն ինչը կատարվել։ Իսկ դրանից հետո ուրեմն հեռացվել են կապի վարչության պետը Կոմիտաս Մուրադյանը, որը հոսպիտալում պարկած է այդ ընթացքում, եւ հեռացվել է Արշակ Կարապետյանը։ Մելս Չիլինգարյանն էլ կարծես թե Մելս Չիլինգարյանը արդեն այնտեղ վերջ։ Հիմնականում այս մարդիկ են հեռացվել, որոնք վերջում ասենք Մելս Չիլինգարյանը վերականգնվել է, Կոմիտաս Մուրադյանը վերականգնվել է, Արշակ Կարապետյանը վերականգնվել է։ Իսկ հիմի ասենք նշանակման հետ կապված ես ասում եմ, որ կադրերի փոփոխություն պետք է լինի, պարտադիր պետք է լինի։ Հանուն ինչ նպատակի, այ խնդիրը դրվում է, այս նպատակին հասնելու համար այս կադրն է հարմար, որպեսզի լինի պաշտպանության նախարար։ Այ հիմի այդ քննարկումները գնում են, թե որ կադրն է, որ պետք է մնա եւ ունակա այդ բանակի այս վերակառուցմանը մասնակցի, օբյեկտիվ ձևով, որ ունեն գիտելիքներ, որ կարող են իրենց գիտելիքները, ասենք, ծառայեցնեն մեր բանակի զարգացմանը։ Իսկ այն ովքեր, որ արդեն չկան, ուրիշ ձև են մտածում, նրանք պետք է դուրս գան, իրենց տեղը պետք է զիջեն։ Պարոն Մելքոնյան, մի մտահոգիչ իրավիճակի մենք ականատես եղանք այս ամիսների ընթացքում, որ ռազմական ղեկավարությունը կարող է դնել քաղաքական ղեկավարության հեռացման պահանջ եւ մի քանի տասնյակ գեներալներ ստորագրեն այդ պահանջի տակ։ Հարցը այն չէ, թե ում հրաժարականն է պահանջում, Նիկոլ Փաշինյանի, Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, թե Տեր-Պետրոսյանի, հարցը այն է, որ գեներալները կարող են նման քայլի գնալ։ Սա որոշակի անկայունություն չի առաջացնում, ռազմական ղեկավարություն, քաղաքական ղեկավարություն հարաբերություններում, ինչպես է վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատելու իր հրաժարականը պահանջած գեներալների հետ։ Եթե վստահություն չկա բավարար միմյանց միջև, դա վտանգավոր իրավիճակ չի, այդ դուք ինչպես եք պատկերացնում այս իրավիճակի լուծում, այս խնդրի լուծում։ Ուրեմն առաջ երթին զինվորականները չպետք է խառնվեին քաղաքական գործընթացին, իրանք խառնվելով թուլացրին բանակը։
ու եթե իրանք համոզված լինեին, որ զինվորները կկանգնեն իրաց կողքին, իրանք իրենց գործը կանեին։ Ուրեմն սպայական կազմը, որոնք անմիջապես շփվում էին զինվորների հետ, իրենց պատժկա չարեց, այսպես ասած։ Իրանք զգացին, որ իրանք եթե ուրիշ ինչ-որ մի բան ծրագրեն, զինվորները չեն մասնակցելու։ Սպայական կազմը չի մասնակցել։ Իրանք մնալու են մենակ, ու իրանք մենակ էլ մնացին։ Այդ պահանջողները մենակ մնացին, որովհետև իրենք զգացին, որ բանակը չի կանգնելու իրենց կողքին, անկախ նրանից, իրենց կոչումից, իրենց զբաղեցրած պաշտոնից, իրենք զգացին դա։ Իսկ երբ որ այդ քաղաքական ուժերը իրենց քաշեցին այդ ճահիճի մեջ, իրանք կուրորեն գնացին դրան։ Այն դեպքում, երբ որ իրանք պարտվել էին պատերազմում, հրաժարական պետք է իրանք տային պարտությունից հետո, նույնիսկ այն ժամանակ, որ արդեն տարածքներ կորցնում էին, իրանք կարային նաև այդ ժամանակ հրաժարական տային, մի ուրիշ ուժեր կքային այնտեղ եւ հնարավոր է մենք չպարտվեինք։ Իսկ իրենք այդ պարտության դրոշը ծերներին միջև վերջ տարան ու եկավ հասավ նույնիսկ այն պահը, որ երկրի ղեկավարությունից էին հրաժարական պահանջում։ Դա նաև բարոյական չի։ Իրանք թող մի հատ մտածեն իրանց արած քայլերի համար, թե ինչ են արել։ Այդ մեկ, երկրորդը, այդ որ ասում եք հրաժարական են պահանջել, այդ պահանջողները ընկել են մի հոսանքի տակ, բայց իրենց մեջ կան շատ նորմալ գեներալներ, կան նորմալ հրամանատարներ, որոնք մեր բանակը չպետք է լքեն, պետք է ծառայեն։ Նույնիսկ հրաժարական պահանջների երանդով պետք է ծառայեն, ու այդ ամոթը իրանց վրից հանեն։ Ապացուցեն, որ իրանք այն մարդիկ չեն, ուղղակի հոսանքի տակ են ընկել։ Այս ընթացքում նաև Մեղրի գնդի հրամանատարը, նաև Տավուշի հատվածում Յուրի Խաչատուրովի որդին հեռացան կամ հեռացվեցին, այդ գլխավոր շտաբից դուրս, հա, զորամասային մակարդակում, կորպուսային ինչ որ փոփոխություններ պետք է նախաձեռնել, թե ոչ, այսինքն քաղաքականությունը մաքրել զինված ուժերից, այս նպատակը դրվելու է, թե ոչ։ Ինձ թվում է ոչ, եթե իրանք նորմալ հրամանատարներն են, այսինքն բանիմաց հրամանատարներ են, զինվորական կուրս հասկացող հրամանատարներ են, այդ հրամանատարներին ինձ թվում է անելը անիմաստ է։ Իսկ ովքեր որ այն հրամանատարները, ովքեր որ խառնվել են քաղաքական գործընթացին, նաև ուղղորդել են մարդկանց, որ ումը քվեարկեն, ումը չքվեարկեն, այդ դրանց հարցերը արդեն կարելի է այլ ձևով կարգավորել։ Վերադառնալով այդ փետրվարյան գլխավոր շտաբի բարձրացրած պահանջի թեմային, այսինքն պարոն Մելքոնյան, հեռահար նպատակ կար նաև զինվորականությանը ցածր աստիճան հանել քաղաքական ղեկավարության դեմ, այ դուք ասում եք, որ զինվորները շարքային, հա, ծառայողները չգնացին այդ պահանջին, մերժեցին այդ հրամանատարներին, որոնք փորձում են իրենց ներքաշել այդ process-ի մեջ։ Ինչ խնդիր էր լուծվում այդ ժամանակ։ Տես այդ ժամանակ գոյություն ուներ 17 մինուս էր, թե պլյուս էր, այդպես խմբավորում կար, որը Վազգեն Մանուկյանն էր ղեկավարում, ու Վազգեն Մանուկյանն ասում էր, որ բանակը պետք է շրջապատի կառավարության շենքը պետք է գրավի եւ այլ նմանատիպ կոչեր էր անում։ Այսինքն այդ մարդիկ, որոնք նախապես պայմանավորված էին քաղաքական ուժերի հետ, իրենք պետք է գրավեին կառավարությունը։ Այսինքն նոյեմբերի 10-ին, երբ որ չստացվեց այդ ուժերի կողմից, երբ որ իրանք գրավեցին ազգային ժողովը, ծեծեցին միջև սպանելու աստիճան ազգային ժողովի նախագահին, ու արդեն սկսեցին ման գալ վարչապետին, կառավարության շենք մտան, վարչապետի տունը մտան,
Այսինքն իրանք ման էին գալիս վարչապետին, որ վարչապետին սպանեին։ Այսինքն հոկտեմբերի 7-ի 27-ի կրկնություններ տեղի ունենում այս ժամանակ։ Երբ որ այդ չստացվեց, արդեն Վազգեն Մանուկյանը կոչ էր անում բանակին, բանակի ձեռքով անի այդ ամեն ինչը։ Դրա համար ասում են բանակը այնքան խելամիտ եղավ, որ չգնաց այն մարդկանց հետևից եւ նմանատիպ բան չկատարվեց մեր երկրում։ Դա կլներ եւս մի խայտարակություն։ Հոկտեմբերի 27-ին մենք խայտարակ եղանք աշխարհով մեկ, դա կլներ արդեն երկրորդ խայտարակությունը, որը աշխարհը արդեն մեզ ընդհանրապես չէր ճանաչելու։ Վազգեն Մանուկյանի դատավարությունը սկսվեց 3, դատական process-ը հետաձգվեց, նա դատանում էր եւ նրա կողմնակիցները կամ աջակիցները կամ համակիրները կամ քաղաքական այսպես համակրություն ունեցող մարդիկ նրա գաղափարն էլի, հա, քաղաքական հետապնդման այդ պիտակն են կպցնում այդ գործին։ Ինչ կարող եք ասել։ Քաղաքական հետապնդումը որտեղ եք տեսնում դուք։ Երբ որ իր կոչերը անընդհատ գրավել, սպանել, հեղաշրջում անել, այդ կոչերն էր անում, չէ՞, դա ամբողջ աշխարհն է տեսել, ինքը չի կարող հրաժարվել, ասի ես այդ կոչերը չեմ արել։ Այդ կոչերի համար էլ գոյություն ունի օրենքում գոյություն ունի համապատասխան կետ, որի համար պետք է պատժվի մարդը։ Եվ ուրիշ բան չեն իրան ասում, չէ, չեն ասում այսպես։ Իր ասածը, որ ինքը կոչ արել, որ պետք է ժամանակատվե, որ այս ժամին եթե դու չփախնես, չգնաս, այս չանես, քեզ կգնդակ արենք, այս նմանատիպ կոչեր արել, չէ՞ այդ մարդը։ Ինքը կարող է հրաժարվի իր կոչերից, երբ որ ասում էր 3 ժամից հետո հավաքվում ենք, գնում ենք հեղափոխություն ենք անում, կոտորում ենք, սպանում ենք, այս ենք անում են։ Դա իր ասած խոսքերն է, իր կոչերն է։ Ինչ քաղաքական հետապնդման մասին է։ Մենք օրենք ունենք, որ օրենքով պատժելի է այդ արարքները։ Դատարանը որոշի, եթե ինքը արդար ճիշտ արե, բաց կթողնի, եթե ճիշտ չի արե, ուրեմն պետք է ինքը իր պատիժը կրի։ Նիկոլ Փաշինյանը ըստ երևույթին պողպատյա մանդատ ստացավ այս ընտրություններին, նաև դուք որպես այս քաղաքական ուժի ներկայացուցիչ, սկսվեցին կալանավորումներ Սյունիքի համայնքապետերի, հա, նրանք կալանավորված են, ընտրակաշառքների մեղադրանքներ կան, այ վերջնաարդյունքը որը պետք է լինի այդ պողպատյա մանդատի եւ ընթացքը, հա, ինչ է դա նշանակում։ Ուրեմն պողպատյա մանդատ ասելով, որոշ մարդիկ ասում են չագուչ, որոշ մարդիկ էս չագուչ, էս, բայց օրենքի սահմաններում է, խոսքը օրենքի մասին է, որ այդ պողպատյա մանդատը, դա օրենքն է, որ պետք է օրենքների սահմանում արդեն պետք է գործի, ոչ թե թավիշ պետք է խաղացվի, այլ պետք է գործի այդ օրենքները։ Ձեր թվարկած մարդիկ, որոնք օրենք են խախտել, հիմի քննություն է գնում այդ քաղաքապետերը, որոնք ուղղորդել են մարդկանց, թե պետք է գնաք ձայն տակ այս ինչ կուսակցության է, իրանք ուղղորդել են, ուղղորդելու համար օրենքը նախատեսում է պատիժ։ Եթե հիմի այդ քննությունը գնում է, եթե իրենք այդպես բան չեն արել, ուրեմն արդարացում են։ Գնում են իրանց գործին։ Եթե արել են, ուրեմն պետք է իրանց պատիժը կրեն։ Էս է երկաթի մանդատը։ Շնորհակալություն զրույցի համար, պարոն Մելքոյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Ֆակտոր TV-ում զրուցում ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից ընտրված պատգամավոր գեներալ Գագիկ Մելքոնյանի հետ։